Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս, ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս երկինս եւ երկրի։ Ըսած մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպէս եւ մեք թողունք մերոց պարտապանած։ Եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկէ ի չարէ, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս, ամէն։ Զգործս ձեռաց մերոց ուղիղ արա ի մեզ, Տէր, եւ զգործս ձեռաց մերոց յաջողեա մեզ, ամէն։ Սիրելիներ, ուրախ ենք ողջունելու ձեզ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում, Վեհարանի հարկի ներքո։ Այս հանդիպումը գեղեցիկ առիթ է, որպեսզի մենք կարողանանք պատասխաններ հնչեցնել ինչպես մեր ժողովրդին, այնպես եւ ձեզ հետաքրքրող եւ հուզող ազգային կյանքին եւ եկեղեցուն առնչուած հարցերի շուրջ։ Մենք տարբեր առիթներով տոնի եւ յիշատակի օրերին այցելում ենք նուիրական յուշակոթողներ, այնտեղ մեր հարգանքը մատուցում եւ մեր աղօթքը առ Աստուած բարձրացնում։ Ծիսական այդ խորհրդակատարությունից հետո մեզ մոտենում են ձեր ներկայացուցիչները եւ զանազան հարցեր ուղղում մեզ, որոնց մենք պատասխաններ չենք հնչեցնում, պարզապես մնալու օրվա խորհրդի մեջ։ Բայց իրենց մի շարք անգամներ վստահեցրել ենք, որ առիթներ կստեղծվեն, որպեսզի իրենց հարցերին մենք պատասխաններ տանք։ Այսօր այս հանդիպումը այդ գեղեցիկ առիթն է։ Եւ մենք սիրով պատրաստ ենք ձեր հարցերին պատասխանելու։ Բարի եք եկել, խոսքը ձերն է։ Վեհափառ Տէր, ուզում եմ հարցնել, պարզ է եւ քաղաքացիները եւ քաղաքական ուժերը հիմա քննարկում են այս օրերին, որ իշխող քաղաքական ուժը Նիկոլ Փաշինյանը իր նախընտրական ծրագրում ներառել է եկեղեցու դեմ պայքարը որպես նախընտրական խոստում, այսինքն սա նշանակում է, որ այս քարոզարշավի կարճատև դադարից հետո, իսկ դա հասկանալի է, պայմանավորված է այն հանգամանքով, որ եկեղեցու վարկանիշը ամենաբարձրն է, 80% եւ ավելի, եւ այդ իսկ պատճառով դադար է տվել, բայց նախընտրական ծրագրում խոստանում է, որ եկեղեցու դեմ հարձակումը ուժգնանալու է, նոր պայքար է սկսվելու, եթե հանկարծ, Աստված մի արասցե, իրենք կարողանան հասնել իրենց նպատակին։ Ուզում եմ հասկանալ, եկեղեցին ինչ քայլերի է պատրաստ, արդյոք պատրաստվում եք դրան, այդ նոր հարձակումներին։ Մենք տակավին ընտրության արդյունքները չգիտենք, բայց եկեղեցին միշտ էլ պատրաստ է իր իրավունքները պաշտպանել ամբողջանվեր կերպով։ Եւ որևէ կերպ, որևէ կառույցի եւ իշխանության թույլ չտալ, որ միջամուխ լինի եկեղեցու ներքին կյանքին եւ փորձի եկեղեցին ենթարկեցնել իր կամքին։ Այնպես որ մեր եւ մեր եկեղեցականաց կեցվածքն ու դիրքորոշումը շատ ամուր է եւ հստակ։ Պարզապես դա միայն եկեղեցու պաշտպանություն չէ, այլ նաև հավատավոր ժողովրդի։ Դա նաև մեզ է վերաբերվում, մեր պաշտպանությանը, ու մենք ակնկալում ենք եկեղեցուց բավական լուրջ, կոշտ քայլեր։ Բնականաբար եկեղեցու այդ կեցվածքը ի սեր մեր ժողովրդի է, ի սեր մեր հայրենիքի է։ Եկեղեցին ունի կարևոր առաքելություն, որ դարերով իրականացրել է մեր ժողովրդի կյանքում, մեր մշակույթի կերտման, մեր հոգևոր ազգային արժեքների ձևավորման, մեր ինքնության պահպանության և մեր ժողովրդի կյանքի հարատևության երաշխիքները ապահովելու առումով։ Եվ այդ պատմական առաքելությունը եկեղեցին բոլոր պայմաններում, բոլոր իրավիճակներում անշեղորեն իրագործելու է։ Մենք ապավինում ենք Աստծուն, մեր երկնավոր Տիրոջ օգնականությանը, ինչպես և մեր ժողովրդի։ Վեհափառ Տեր, ակնբախ է, որ ձեր դեմ հարուցված քրեական գործը քաղաքական ճնշման գործիք է։ Եթե դատարանը կայացնի ձեզ համար անբարենպաստ որոշում, ապօրինի որոշում, ինչպես կարձագանքի հայ առաքելական եկեղեցին, ինչ անելիք ունենք մենք, ըստ ձեզ, զանգվածային լրատվության միջոցներս, այդ դեպքում, ինչ անելիք ունի հավատավոր հոտը։ Եկեղեցու նկատմամբ անշուշտ հարուցված են մեկ տասնյակից ավելի քրեական վարույթներ։ Եվ որոշ է, որ ամեն կերպ ջանք է գործադրվում, որպեսզի, ինչպես ասացինք, իրենց կամքին ենթարկեցվի եկեղեցին։ Եվ որպեսզի հասնեն իրենց առաջադրած նպատակին՝ հեռացնել հայոց հայրապետին իր պաշտոնից։ Եթե այդ նպատակի իրագործման համար նման գործողության դիմեն, ձերբակալեն հայոց հայրապետին, անշուշտ մենք պիտի ենթարկվենք գործող օրենքին։ Եթե անարդար է, բնականաբար բոլոր միջոցները պիտի կիրառենք, որպեսզի արդարությունը հաղթող լինի, անարդարությունը գործադրության չդրվի։ Եթե չհաջողեցինք, բնականաբար, ինչպես մեր մյուս հոգևորականների պարագան է, մենք նույնպես պատրաստ ենք հանձնառությամբ կրելու այդ անարդար պատիժը և որոշումը։ Բայց որևէ կերպով մեր դիրքորոշումը չի փոխվելու։ Մենք շարունակելու ենք մնալ հավատարիմ մեր սրբազան ուխտին, հավատարիմ մեր ծառայությանը, մեր ազգին և հայրենիքին, հավատարիմ մեր եկեղեցու ինքնավարության պաշտպանությանը։ Եթե իշխանությունները ապօրինի բիրտ մեթոդներով այնուամենայնիվ կարողանան հասնել ձեր հեռացմանը, ձերբակալմանը, Աստված մի արասցե, դա կլինի անձնական պարտություն, թե հարված ամբողջ եկեղեցուն և հավատավոր հոտին։ Պետք է ասեմ, որ այդքան դյուրին չէ հայոց հայրապետին հրաժարական պարտադրել։ Եկեղեցին ունի իր կանոնական սկզբունքները։ Եվ հայոց հայրապետի պաշտոնազրկումը ենթակա չէ որևէ իշխանության, որևէ անձի և կառույցի տնօրինման։ Եթե հարցեր կան ընդդեմ հայոց հայրապետի կամ որևէ եկեղեցականի, այդ հարցերը քննարկվում են համապատասխան ատյաններում և կայացվում են համապատասխան որոշումներ։ Այնպես որ այդ սկզբունքները մենք ամենայն ջանադրությամբ պաշտպանելու ենք և չենք ենթարկվելու ճնշումների որևէ բռնության։ Վեհափառ Տեր, Աստված օգնական, նախ շատ շնորհակալ եմ, որ այս հնարավորության համար, որովհետև իրականում միջոցառումներից հետո ոտքի վրա բազմաթիվ հարցեր, որոնք որ պետք է քննարկվեն, եւ ենթադրում եմ, թե հավատավոր հոտը, եթե մենք լրատվամիջոցներս ձեզնից ակնկալում ենք, սպասում ենք բազմաթիվ հարցերի պատասխան, այդ իրավիճակում իսկապես հնարավոր չէ ստանալ, ուստի շնորհակալություն այս հնարավորության համար։ Իշխանությունները անընդհատ մեղադրում են հայ եկեղեցուն քաղաքականությամբ զբաղվելու, ավելին կուսակցական գործունեությամբ զբաղվելու համար։ Ես այդ նուրբ գիծը, որն է քաղաքականությամբ զբաղվել եւ որն է լինել հանձնառու ազգային կյանքին, ես պատկերացնում եմ, բայց վստահաբար ինքը ենթարկվում է մանիպուլյացիաների։ Կարող եք դուք ձեր պատկերացումը ասել, այ որն է քաղաքականությամբ զբաղվելը, որտեղ եկեղեցին գործ չունի, իսկ որտեղ եկեղեցին ոչ թե գործ ունի, այլ պարտավոր է լինել։ Եկեղեցին քաղաքականությամբ չի զբաղվում։ Քաղաքականությամբ զբաղվում են կուսակցությունները։ Եկեղեցին համայն ազգի հոգևոր կառույցն է, հաստատությունն է։ Եւ որևէ մի կուսակցության հովանավոր լինել, նրանց գործընթացների մեջ ներգրավվել, կնշանակի դադարել լինել համայն հայության եկեղեցի։ Բոլոր անդամները կուսակցությունների հայ եկեղեցու զավակներ են։ Եւ եկեղեցին, նորից եմ կրկնում, երբեք քաղաքականության մեջ ներգրավված չէ։ Սակայն մեր երկրին, մեր ժողովրդին հուզող հարցերի, խնդիրների առնչությամբ, որոնք հանրային հնչեղություն են ստացել եւ վտանգաշատ իրավիճակների առջեւ կարող են կանգնեցնել մեր ժողովրդին, եկեղեցին առաջնային պարտականություն ունի այդ հարցերի առնչությամբ իր խոսքը հնչեցնել, իր դիրքորոշումը արտահայտել ի պաշտպանություն մեր ժողովրդի եւ հայրենիքի շահերի։ Երբ որ եկեղեցու վրա ուժգնացան ճնշումները, սկսվեցին հարձակումներ, գռեհկաբանություններ, կալանավորվեցին սրբազաններ, եւ ոչ միայն սրբազաններ, ընդհանրապես հոգեւորականներ, այդ ընթացքում պետք է որ լինեին կամ կային միջազգային արձագանքներ, հա, մանավանդ քույր եկեղեցիների կողմից, քրիստոնեական աշխարհի կողմից։ Ձեզ անձամբ բավարարեց այն արձագանքը, որ կար միջազգային հանրության, քրիստոնեական եկեղեցիների կողմից, եւ ձեզ եւ ինչպես կգնահատեք հայ առաքելական եկեղեցու երեք մյուս նվիրապետական աթոռների, Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինի հանրային կեցվածքը այդ ժամանակ, Պոլսո հայոց պատրիարք Սահակ պատրիարքի Մաշալյանի կեցվածքը եւ Երուսաղեմի պատրիարքի Նուրհան արքեպիսկոպոսի կեցվածքը։ Շնորհակալ եմ։ Միջազգային հանրությունը դա համարել է երկրի ներքին խնդիր եւ որևէ ձևով չի արձագանքել։ Հակառակ որ մենք համապատասխան գրություններ հղել ենք զանազան կառույցների, սակայն քույր եկեղեցիները եւ եկեղեցական կառույցները, ինչպես Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը, Եվրոպական եկեղեցիների միությունը, պատշաճ կերպով արձագանքել են եւ իրենց զորակցությունը հայտնել մեր Սուրբ Եկեղեցուն։ Մենք բարձր ենք գնահատում եւ շնորհակալ ենք մեր քույր եկեղեցիների հոգեւոր պետերին։ Մեզ աջակից են եղել մեր նվիրապետական աթոռների գահակալները, ինչպես Մեծի Տանն Կիլիկիո Արամ Առաջին կաթողիկոսը, այնպես Երուսաղեմի հայոց պատրիարք Տեր Նուրհան արքեպիսկոպոսը, այնպես եւ Պոլսո հայոց պատրիարք Տեր Սահակ արքեպիսկոպոսը։ Այդ առումով մեր եկեղեցին միասնական է եւ միակամ։ Աստված օգնական, վեհափառ, ես նախապես ներողություն եմ խնդրում այն հարցը, որ ձեզ պետք է տամ, բայց տևական ժամանակ մեր հանրային կյանքում զբաղեցրած հարց է, որի հետ կապված ես ուզում եմ ամեն դեպքում ձեր խոսքը լսել։ Իշխանությունը ինչից սկսվեց ամեն ինչ, կարող ենք շատ ավելի վաղուց սկսել, թե օրինակ ինչն էր խանգարում ձեր մեջ Նիկոլ Փաշինյան կամ ձեր գործելաոճի մեջ Նիկոլ Փաշինյանին, բայց դա երկրորդական, երկրորդ մասով կանդրադառնամ հարցի։ Վեհափառ, ինչի մեջ է ձեզ մեղադրում գործող իշխանությունը։ Ասում է, դուք կուսակրոնության ուխտը խախտել եք, զավակ ունեք։ Խնդրում եմ այս առնչությամբ ձեր գնահատականը, ձեր կարծիքը, որի մեջ մշտապես տևական ժամանակ այս իշխանությունը իր ներկայացուցիչներով խոսում է, հանրային կյանքում այդ հարցը մշտապես հնչում է։ Հիմա ուզում եմ ձեր խոսքը հնչի այդ առնչությամբ։ Եթե որևէ հանցանք եւ մեղք վերագրվում է որևէ եկեղեցականի, այն պետք է ներկայացվի համապատասխան ատյաններին եւ այնտեղ այդ հարցը քննության է առնվում եւ համապատասխան որոշում կայացվում։ Սա է սկզբունքը։ Որևիցե առումով ես ճիշտ չեմ գտնում, որ եկեղեցականները առանձին մեղադրանքների պետք է անդրադարձ կատարեն, պետք է պատասխաններ հնչեցնեն եւ այլն։ Մեկ ատյան կա։ Դա եկեղեցական ատյանն է, որտեղ եկեղեցականը բոլոր հարցերին կպատասխանի։ Լինեն դրանք արդար թե զվարճական։ Եւ այդ ատյանը կորոշի իր մոտեցումը տվյալ անձի վերաբերյալ եւ նրան վերագրվող զանցանքների առնչությամբ։ Այնպես որ եթե այդպիսի մեղադրանք է հնչեցնում հայոց կաթողիկոսին, ուրեմն պետք է հարգի եկեղեցու կարգ ու կանոնը եւ այդ կարգ ու կանոնի համաձայն գործի։ Եւ խանգարելու հետ կապված։ Վեհափառ, մենք հիշում ենք, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը իշխանության եկավ, առաջի այդ շրջանում գալիս էր ձեզ մոտ, գալիս էր խորհրդակցելու գուցե, չգիտեմ ինչու էր գալիս ամեն դեպքում։ Գալիս էր, մայրաթոռ գալիս էր։ Հետո ուզում եմ հասկանալ, որ պահից խզում առաջացավ հայ եկեղեցու, վեհափառի եւ գործող իշխանության միջեւ։ Ինչից ծագեց, ո՞րն էր պատճառը, որ այդ անջրպետը առաջացավ։ Ինչպես գիտեք, տակավին 2018 թվականին, երբ իշխանության եկավ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, գլխավորությամբ տիար Նիկոլ Փաշինյանի, այդ շարժման ընթացքին արդեն ձևավորվեց հակաեկեղեցական շարժում հայոց կաթողիկոսի հրաժարականի պահանջով։ Եվ զավթեցին դիվանատան շենքը, զանազան գործողություններ իրականացրեցին, բայց հետո դադարեց այդ շարժումը։ Եվ ձևավորվեցին գործնական հարաբերություններ իշխանության հետ։ Կդժվարանամ ասել, թե ինչու եւ երբ հարաբերությունները լարվեցին եկեղեցու եւ իշխանության միջև։ Իշխանությունը ունի հստակ մի համոզում, որը արտահայտվել է եպիսկոպոսների հետ վարչապետի հանդիպման ընթացքին վարչապետի կողմից։ Այդ արտահայտությունը հետևյալն է. Երբ եկեղեցին պատմության ընթացքին եղել է զորեղ, վտանգ է հանդիսացել հայոց պետականությանը։ Սակայն շարունակվել է մեր աշխատանքը, մեր գործունեությունը։ Եւ հանկարծ ինչ որ պահի գործողություններ են սկսել, եկեղեցու դեմ կիրառվել։ Ինչպես գիտեք, տարիներ առաջ դուրս դրվեց կրթական ծրագրից հայ եկեղեցու պատմության առարկայի ուսուցումը։ Ամիսներ առաջ դադարեցվեց բանակում հոգևոր առաջնորդության գործունեությունը։ Խոչընդոտվեց եկեղեցու սպասավորների ծառայությունը քրեակատարողական հիմնարկներում։ Արգելվեց հեռարձակումը շողակաթ հեռուստատեսության։ Այս բոլոր դժվարությունները, չգիտեմ, եթե նաև ինչ որ չափով պայմանավորված են մեր կողմից դրսևորված այն մոտեցման հետ, որ մենք Արցախից տեղահանված մեր զավակների իրավունքների պաշտպանության հարցն ենք բարձրաձայնում տարբեր մակարդակների վրա։ Ինչպես նաև գերեվարված մեր զավակների եւ մեր հոգեվոր մշակութային ժառանգության ոչնչացման հարցերի առնչությամբ։ Կդժվարանամ պատասխանել։ Վեհափառ Տեր, մի քիչ ուզում եմ հետ գնալ եւ խոսել այդ հակաեկեղեցական շարժման հասարակական հիմքերի մասին։ Այսինքն, արդեն ասվեց, որ միևնույն է հայ առաքելական եկեղեցին շատ բարձր ռեյտինգ ունի, միշտ ունեցել է եւ այսօր էլ ունի։ Այնուամենայնիվ, անցած տասնամյակներում հասարակության մի մասի մոտ դժգոհություն էր առաջացել եկեղեցու նկատմամբ։ Մասնավորապես խոսվում է այն մասին, որ եկեղեցին պատշաճ ձևով չի անդրադարձել նախորդ իշխանությունների մեղքերին, օրինակ կոռուպցիային։ Այսինքն, արդյոք չկա այս եկեղեցական շարժման, հակաեկեղեցական շարժման համար ինչ որ օբյեկտիվ հիմք։ Եկեղեցին միշտ էլ, եթե ակնառու երևույթներ են եղել խոցելի ազգային կյանքում, հանրային կյանքում, այդ խնդիրներին անդրադարձ կատարել է։ Այդ հարցերի առնչությամբ անդրադարձ է եղել անձնական հանդիպումների ժամանակ։ Սակայն երբ նման առիթներ այլևս վերապահված չեն եկեղեցուն, եկեղեցին հնարավորություն չունի այդ հարցերը ուղղակիորեն քննարկել երկրի իշխանավորի հետ, մենք այդ հարցերը բարձրաձայնում ենք։ Նախկին իշխանությունների շրջանին, ինչպես ասեցի, նման հարցերի անդրադարձներ եղել են։ Քննարկել ենք իրենց հետ, իրենց ուշադրության ենք բերել, որպեսզի այդ երևույթները շարունակություն չունենան մեր հանրային կյանքում։ Դուք ասացիք, որ եկեղեցին չի խառնվում քաղաքականությանը։ Ինչ գնահատական կտաք Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի 2024 թվականի գործունեությանը, որ նա փաստորեն ղեկավարում էր ընդդիմադիր կամ համենայնպես հասարակական շարժումը։ Դա օրենքով արգելված չի, սակայն կարծես թե դուրս է գալիս եկեղեցու պարտականության սահմաններից։ Բագրատ Սրբազանի շարժումը սկսվեց Տավուշի շրջանում սահմանազատման, սահմանագծման գործընթացով պայմանավորված, երբ Կիրանցի ժողովուրդը ընդվզում ապրեց եւ ոտքի բարձրացավ։ Այդ հարցը քննարկվեց մեր եկեղեցականաց շրջանակում։ Եւ Բագրատ Սրբազանը հայտարարեց, որ քաղաքական բնույթ չի կրելու շարժումը։ Եւ Մենք Բագրատ Սրբազանին պատգամեցինք, որ այսպիսի իրավիճակներում առաջնորդը պետք է լինի իր ժողովրդի կողքին, հանդես գալու իր հավատավոր զավակների իրավունքների պաշտպանության դիրքերից։ Հետո շարժումը որոշակի փոփոխություններ կրեց եւ Բագրատ Սրբազանը քաղաքական գործընթացների մեջ մտավ։ Այդ պահին մենք կասեցրեցինք իր հոգևոր գործունեությունը։ Հետո արդեն տեղի ունեցավ ձերբակալությունը Բագրատ Սրբազանի։ Բայց այն մեղադրանքները, որ Բագրատ Սրբազանի նկատմամբ առաջադրվում է, անհիմն են։ Մենք լավագույնս ճանաչում ենք Բագրատ Սրբազանին։ Նա հայրենասեր, ազգանվեր եկեղեցական է։ Նախորդ տարի այս օրերին հենց սկսվեց ամենաակտիվ պայքարը Նիկոլ Փաշինյանի ընդդեմ եկեղեցու, եւ այդ ժամանակահատվածում, երբ օրվա ընթացքում մենք տասնյակ հայտարարություններ էինք տեսնում ընդդեմ եկեղեցու, ընդդեմ ձեր անձի, որոշ սրբազանների, հոտը սպասում էր եկեղեցու արձագանքին։ Մենք սպասում էինք հասկանալու, թե ինչ կարելի է անել, քանի որ մարդիկ, որոնք այնքան էլ տեղեկացված չեն կամ չեն տեսնում ձեր արձագանքը, ստիպված էին հավատալ երբեմն Նիկոլ Փաշինյանին, հերքում չլսելով ընդունել այն ամենը, ինչ ասվում է իշխանության կողմից որպես իրականություն եւ փաստ։ Ուզում եմ հասկանալ, թե ինչն էր կաշկանդում եկեղեցուն ճիշտ պահին արձագանքելու, քանի որ անգամ հունիսի 27-ին, երբ Միքայել Սրբազանի համար եկել էին այստեղ ու ԱԱԾ-ն պաշարել էր վեհարանը, այդ ժամանակ նույնպես մենք ճիշտ պահին արձագանքը չլսեցինք եւ հավատավոր ժողովուրդ ուղղակի չգիտեր ինչ անել։ Այս պարագայում ուզում եմ հստակեցնել, որևէ կաշկանդվածություն կամ վախ կար այդ պահին Նիկոլ Փաշինյանից ու առաջիկա հնարավոր հարձակումների դեպքում այդ նույն կրավորական կեցվածքն ենք մենք տեսնելու, թե հստակ մի փոքր էլ ավելի ատամնավոր ուղերձներ ենք տեսնելու եկեղեցուց, եկեղեցին պաշտպանելու համար։ Որևիցե ձևով մենք մտավախություն չունենք մեր եկեղեցու եւ մեր ժողովրդի իրավունքները պաշտպանել։ Դա մեր կոչումն է, դա մեր առաքելությունն է, մեր հովվական գործունեության զուգընթաց։ Եւ որևէ գործողություն չի կարող կաշկանդել մեզ մեր պարտականությունները իրականացնելու։ Ինձ թվում է, որ ժամանակին մենք արձագանքել ենք տարբեր մակարդակներով, լինի եպիսկոպոսների, լինի միաբանության, լինի Գերագույն հոգևոր խորհրդի կողմից։ Եվ երկրորդ հարցը, եթե կարելի է, դուք ձեր խոսքում էլ ասացիք, որ եկեղեցին ամուր է եւ դուք վստահ եք, որ հոգևոր հայրերը իրենց դիրքում կմնան, իրենց ուխտին հավատարիմ, սակայն այն պահին, երբ որ կարիք էր առաջացել եկեղեցին հայից, հա, պաշտպանելու, ցավալիորեն հայից պաշտպանելու, այս պարագայում եղան բարձրաստիճան հոգևորականներ, որոնք դեմ գնացին եւ եկեղեցուն, եւ ձեզ։ Նախ այդ հոգևորականների մասին, եպիսկոպոսների եւ արքեպիսկոպոսների մասին է խոսքը, 10։ Ուզում եմ իմանալ, թե քանիսի հետ եք դուք զրույցներ ունեցել եւ կան դարձի եկածներ, իհարկե երկուսի մասով մենք էլ ունենք տեղեկատվություն, այլ եպիսկոպոսներ ու արքեպիսկոպոսներ եկել են եւ դարձի եկել են, դարձել են դեպի եկեղեցի, թե ոչ, եւ մտավախություն չունեք, որ առաջիկայում նմանատիպ դեպքեր էլի կկրկնվեն։ Որոշ եպիսկոպոսներ միացան վարչապետի բարենորոգչական ծրագրին։ Այդ գործընթացներից հետո հարաբերություն չի եղել եպիսկոպոսների հետ եւ նաեւ այն եկեղեցականների հետ, որոնք որ նույնպես միացել են այդ շարժմանը։ Մենք անշուշտ տարբեր առիթներով մեր խոսքերում, մեր հրապարակումներում, մեր ուղերձներում հնչեցրել ենք հրավեր կանոնական դաշտ վերադառնալու։ Կհուսանք, որ ականջալուր կլինեն, կանդրադառնան եւ կվերադառնան մայր եկեղեցու գիրկը։ Բնականաբար իրենց այս գործողությունը քննության առարկա պիտի լինի, պիտի առիթ տրվի, որպեսզի իրենք ներկայացնեն բացատրություն իրենց գործողության առնչությամբ, որից հետո համապատասխան որոշում կկայացվի։ Վեհափառ Տեր, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 18-ից հետո մենք առիթ ունեցել ենք իհարկե զրուցելու, հատկապես 20-ից հետո, հա, 20 թվականից հետո, եւ ես պնդում էի, որ պատահական չեն 18 թվականից եկեղեցու դեմ այդ հարձակումները, ձեր դեմ այդ հարձակումները, եւ պնդում էի, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր կինը կապ ունեն աղանդավորական կազմակերպությունների հետ, որովհետեւ նրանք անթաքույց սոցիալական ցանցերում իրենց աջակցությունն էին հայտնում այդ կազմակերպություններին, տարբեր կրոնական կազմակերպություններին, քարոզով էին զբաղված նրանց։ Հիմա, երբ որ այս ամենը տեսնում ենք, նախ դարձյալ դուք թերահավատ էիք, դուք չէիք պատկերացնում, որ կարող է առնչություն ունենան։ Հիմա էլ եք դուք այդ կարծիքին։ Այն առումով, որ մենք փաստեր չունենք, մենք չենք կարող մեզ թույլ տալ նման հաստատում կատարել։ Եվ մի բան էլ ուզում եմ ճշտել, երբ որ Վիեննայում տեղի ունեցավ, Ավստրիայում տեղի ունեցավ, Ավստրիայում ոչ կոնկրետ Վիեննայում, հոգևոր ժողովը, եւ այդտեղ մասնակցում էր նաեւ Միացյալ Նահանգների Արևմտյան թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը, Միացյալ Նահանգներից մենք տեղեկություններ ստացանք, որ նա այդ ժողովի ընթացքում ասել է, թե իր փոխարեն ինչ որ մարդիկ են գրառումներ կատարել ձեր դեմ, որ ինքը չի ցանկացել, իրեն ստիպել են, ճնշումներ են գործադրել, հա, ինչպես եղավ, որ այդպես դարձի եկավ։ Ես նման տեղեկությունների չեմ տիրապետում, այն ինչ որ դուք ասեցիք, վերագրվող Հովնան Սրբազանին։ Հովնան Սրբազանը մասնակցություն է ունեցել եպիսկոպոսաց հավաքին եւ այնտեղ ինքը հայտարարել է, որ եկեղեցու կանոնական ընթացքների մեջ է։ Մեզ համար խնդիրը փակված է այնքանով, որ ինքը ներկայիս կանոնական դաշտում է։ Վեհափառ Տեր, պատերազմից եւ տարածքային կորուստներից հետո ինչ հոգեվոր վիճակում եք տեսնում հայ հասարակությանը։ Ի՞նչն է այսօր ամենաշատը անհանգստացնում ձեզ որպես ամենայն հայոց կաթողիկոսի։ Քաղաքական իրավիճակը, երկրի անվտանգությունը, թե հասարակության հոգեվոր վիճակը, կամ միգուցե բոլորը միասին։ Բնականաբար մենք մտահոգ ենք բարձրաձայնված բոլոր հարցերի առնչությամբ։ Եւ մեր հնարավորությունների սահմաններում մենք կարելին ի գործ ենք դնում մեր օգտակարությունը բերելու այդ հարցերի բարվոք կարգավորման, բարվոք լուծման համար։ Հոգևոր խնամատարության առումով տարբեր նախաձեռնություններ են իրականացվել, ներգրավվել են նաև հոգեբաններ, հովիվների հետ միասին աշխատանք է տարվել մեր հավատավոր զավակներին աջակցություն ցուցաբերելու, հոգեկան այդ ծանր վիճակից դուրս գալու համար։ Նաև զանազան կերպերով, զանազան միջոցներով մենք փորձել ենք աջակից լինել մեր զավակներին։ Նյութական դժվարությունների մեջ գտնվող, զանազան խնդիրներ ու պահանջներ ունեցող բռնի տեղահանված հայորդիներին օգտակար լինելու առումով։ Վեհափառ Տեր, վերջին տարիներին հանրային քննարկումների կենտրոնում ցավոք սրտի հաճախ հայտնվում են եկեղեցու շուրջ քաղաքական կամ սկանդալային թեմաները, մինչդեռ ստվերում են մնում եկեղեցու իրականացած լայնածավալ ծրագրերը, եկեղեցաշինությունը, սոցիալական եւ բարեգործական նախաձեռնությունները, ինչպես որոշակիորեն անդրադարձաք դուք, հոգեւոր կրթությունն ու քարոզչական գործունեությունը։ Ինչու ըստ ձեզ հասարակությունը քիչ է տեղեկացված այն աշխատանքների մասին, որոնք կատարվում է եկեղեցու կողմից, եւ արդյոք եկեղեցին բավարար չափով ներկայացնում է իր գործունեությունը, կամ միգուցե կասեք, որ դրա կարիքը չկա։ Մենք անհրաժեշտ չենք նկատել բարձրաձայնելու այն աշխատանքների մասին, որ իրականացնում է եկեղեցին։ Բայց աստիճանաբար այդ ծրագրերը, որոնք որ իրագործվում են, ծանուցվում են հանրությանը։ Եկեղեցին բավական լայն բարեսիրական գործունեություն է իրականացնում, կրթական ոլորտում գործունեություն է իրականացնում, հայ եկեղեցու պատմության առարկայի դուրսբերման արդյունքում ձեռնամուխ ենք եղել կազմակերպել կիրակնօրյա դպրոցներ համայնքներում, որպեսզի մեր զավակներին կարողանանք մեր ազգային արժեքներով կրթել, դաստիարակել։ Այնպես որ աշխատանքները կատարվում են։ Փառք Աստուծո։ Փառք Աստուծո, առավել նախանձախնդրորեն հոգևոր հովիվները իրականացնում են իրենց ծառայությունը մեր հոգևոր կյանքի պայծառության համար, մեր ժողովրդին հոգևոր խնամք ապահովելու համար։ Վեհափառ Տեր, մի հարց, որը վերջին շրջանում, մոտավորապես վերջին 3-4 ամիսներին իշխանության ձեր դեմ եւ ընդհանրապես Մայր Աթոռի դեմ ուղղված քարոզչական, այսպես ամենաառանցքային թեմաներից էր։ Գիտեք, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը իշխանությունների հորդորով, Նիկոլ Փաշինյանի հորդորով հրապարակեց մի տեղեկանք, ըստ որի Ռուսաստանի թեմի առաջնորդ Եզրասարակ եպիսկոպոս Ներսիսյանը, որ ձեր եղբայր է նաև, սովետական տարիներին համագործակցել է կամ եղել է ԿԳԲ-ի գործակալ։ Առաջինը ձեր վերաբերմունքը այս տեղեկությանը, եւ դա օգտագործվեց այլևս քարոզչական մի ամբողջ շղթա կազմելու համար, որ ընդհանրապես Մայր Աթոռը, Վեհափառ Հայրապետը, ինչ որ հասավ անգամ Նիկոլ Փաշինյանի ելույթներից մեկում, որ ասաց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հազար քանի հարյուր տարի գործակալական այսպես ազդեցության ներքո է գտնվել, հա։ Ընդհանրապես այս գործակալական ցանցի, օտարերկրյա ազդեցության, Մայր Աթոռի վրա, ձեր վրա օտարերկրյա ազդեցության, ռուսական ազդեցության մասին թեմաների ձեր կարծիքը կուզեի իմանալ, որովհետև իսկապես սա այսպես ընդգծված քարոզչական գիծ է, որ տարվում է իշխանությունների կողմից ընդդեմ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի եւ ընդդեմ անձամբ ձեր դեմ, եւ ընդդեմ անձամբ ձեզ։ Եզրա Սրբազանի պարագային այդ մեղադրանքը հերքվեց Եզրա Սրբազանի կողմից։ Ինչ վերաբերում է մեր անձին եւ եկեղեցուն, նույնպես հերյուրանքներ են։ Եկեղեցին ծառայում է Աստծուն, ազգին եւ հայրենիքին։ Եւ հանդես է գալիս ի պաշտպանություն մեր ժողովրդի եւ մեր հայրենիքի շահերի։ Որևէ երկրի շահերին մեր եկեղեցին ծառայություն չի մատուցում։ Այնպես որ այդ բոլորը թերևս ի գործ է դրվում ժողովրդի մոտ սխալ կարծիք ձևավորելու, սխալ պատկեր ձևավորելու եկեղեցու վերաբերյալ։ Բայց ես վստահ եմ, որ ժողովուրդը հավատ չի ընծայում նման տեսակի զրպարտչական մեղադրանքներին։ Եվ երկրորդ հարցը ձեր թույլտվությամբ, Վեհափառ Տեր, Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը դեռևս բանտում գտնվելու ժամանակ, երբ որ հայտնի 10 եպիսկոպոսները միացան այսպես կոչված բարենորոգչական ծրագրին եւ ընդդեմ Մայր Աթոռի եւ ձեզ հայտարարություն ստորագրեցին Նիկոլ Փաշինյանի հետ, նրանց արժանացրեց, չակերտներով արժանացրեց տիրադավ կոչմանը։ Շատ կուզեի իմանալ, դուք այս բնորոշումը կիսում եք, թե ոչ։ Եվ դա մտավ ժողովրդի մեջ այլևս, այսինքն մարդիկ իրենց մասին խոսելիս ուղղակի տիրադավ էին ասում ամբողջականացնելու համար բոլորին։ Նրանք մեր եկեղեցու սպասավորներ են, թույլ են տվել մի արարք, որը որ ընկալում չունի մեր ժողովրդի կողմից, նաև եկեղեցին ճիշտ չի գտնում նրանց դրսևորած կեցվածքը, բայց նման գնահատական մենք չենք կարող օգտագործել բնորոշելու արարքները մեր հոգևորականաց։ Դա, ինչպես ասեցի, իրենց կողմից թույլ տրված արարքը համապատասխան կառույցներում քննության կառնվի եւ համապատասխան որոշում կկայացվի։ Շարունակելով, ինչպես Նարեկ ասեց, տիրադավների թեման, վեհափառ, տեսեք, ձեզ նաև մեղադրանք կա այդ առումով, որ դուք տարիներ շարունակ հանդուրժել եք նրանց սխալ քայլերը, որի մասին պարբերաբար մամուլում գրվել է եւ պարբերաբար տարբեր տեղեկատվություններ են տարածվել։ Ինչու եք հանդուրժել, այդ ձեր ասած քննության չեն առել այդ հոգևորականների որոշ գործելաոճը կամ որոշ քայլերը, որոնք իրականացվել են։ Եւ այս համատեքստում տևական ժամանակ է խոսակցություն կա, որ արցախցիների խորհուրդը դիմել է ձեզ, որպեսզի թեմի առաջնորդին դուք հեռացնեք, բայց ասում են դեռ դուք չեք պատասխանում։ Ինչու եք հապաղում։ Ուզում եմ հասկանալ ձեր հապաղումը ինչով է պայմանավորված։ Եկեղեցականի կողմից թույլ տրված որևէ մեղանչական արարք քննության է առնվում, լինի դա անձնապես մեր կողմից, նաև եթե ծանրակշիռ արարք է մեղանչական, այն արդեն քննության առարկա է դառնում համապատասխան կառույցում։ Ինչպես եղավ, ասենք, Արման Սարոյանի դեպքում։ Իսկ առնչված Արցախի թեմակալ առաջնորդի խնդրին, նրանք գրավոր դիմում Մայր Աթոռ չեն առաքել։ Որքան գիտեմ, հրապարակել են այդպիսի պահանջ մամուլով։ Իսկ Արարատյան թեմի առաջնորդի հետ կապված, Ինչպես ասեցի, նրանք որոշակի շեղում ունեցել են, որոշակի այսպես հակականոնական գործողություններ թույլ են տվել, նկատի ունեմ պատարագի ընթացքին ամենայն հայոց կաթողիկոսի անվան զեղչումը։ Բայց մենք շտապողականություն դրսևորելու մոտեցում չունենք, նման տրամադրություն չունենք։ Պետք է մենք հնարավորություն ընձեռենք, որպեսզի նրանք անդրադառնան, եւ պետք է հնարավորություն ընձեռենք, որպեսզի նրանք գան եւ իրենց գործողությունների, իրենց արարքի վերաբերյալ բացատրություններ ներկայացնեն համապատասխան կառույցին եկեղեցական։ Եվ մի հարց էլ, վեհափառ, իշխանությունը մշտապես խոսում է եկեղեցուն հարկային դաշտ բերելու մասին, եկեղեցապատկան հողերը պետականացնելու մասին, մոմերի վաճառքի հարկելու մասին։ Ուզում եմ հասկանալ, եկեղեցին հարկեր չի վճարում, որ իշխանությունը հետևողականորեն ուզում է անդադ հարկային դաշտ բերել եկեղեցուն։ Եկեղեցին հարկատու է եւ հարկեր վճարում է։ Սակայն գույքահարկի վերաբերյալ առանձին հանձնաժողով ստեղծվեց, որպեսզի քննության առնեն, թե որ գույքերի նկատմամբ պետք է հարկ սահմանվի։ Այդ գործընթացը դադարեցվեց եւ այսօր արդեն կամայական կերպով մեզ փաստաթղթեր են ներկայացնում, որտեղ ոչ միայն գույքահարկն է հաշվարկված, այլ նաև տույժերը եւ տուգանքները։ Մենք այդպիսի մի գրություն ստացել ենք Վաղարշապատ համայնքից, նաև մենք հարկ ենք վճարել մոմերի արտադրության հումքի դիմաց։ Թեև մինչև այս պահը այդ հումքի համար նման վճարում չի եղել, այն ազատված էր եղել հարկից, բայց արդեն որքան որ տեղեկացված եմ, փոփոխություն է կատարվել օրենսդրության մեջ եւ մոմերի պատրաստման նյութը արդեն չի դիտվում որպես ծիսական առարկա եւ ենթակա է հարկման։ Ես ուզում եմ Ռուզանի հարցը եւս մեկ անգամ հնչեցնեմ, չհամարեք դա առանձին հարց։ Ուրեմն խոսքը Նավասարդ Սրբազանի մասին է։ Նա մեղադրվում էր մինչև 18 թվականը տարբեր զանցանքներում, տարբեր խոտոր ճանապարհով գնալու, եւ եթե դուք կարծում եք, որ դա այդպես է, ինչու այնուամենայնիվ չեք անդրադարձել դրան մինչև 18 թվականը։ Գիտեք, յուրաքանչյուր անձի վերաբերյալ մեղադրանքները պետք է որ փաստարկներ ունենան։ Նման փաստարկներ ներկայացված չեն։ Եվ մենք չենք կարող զանազան մեղադրանքներ հիմք ընդունելով դատապարտության ենթարկել մեր եկեղեցականներին։ Եթե որևէ եկեղեցականի առնչությամբ առկա է հստակ մեղադրանք եւ այդ մեղադրանքը հիմնավորված է ու փաստված, բնականաբար եկեղեցին համապատասխան որոշում կայացնում է։ Հիմա իմ հարցերն են։ Այո։ Թեմի առաջնորդի վերաբերյալ։ Փաստորեն Փաշինյանին ենթակա, Փաշինյանի կամակատար դատարանը փաստորեն վերանշանակեց Մասիասուտնի թեմի առաջնորդ։ Չնայած դա ձեր կամքին դեր է եւ ձեր իրավասության տակ է։ Հիմա պատկերացրենք այսպիսի մի վիճակ, որ Փաշինյանի դատարանը, Փաշինյանի ԱԱԾ-ն կամ, չգիտեմ, քննչական ծառայությունը հռչակում է X-ին կամ Y-ին ամենայն հայոց կաթողիկոս։ Ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Ինչպես կարգալույծ եղած անձին առաջնորդի հանգամանք վերապահելը որևիցե հետևանք չունի եւ չի կարող ունենալ եկեղեցական մեր կյանքում, նա աշխարհիկ անձ է։ Եւ այն բոլոր որոշումները, նաեւ հարկադիր կատարման ծառայության կողմից վերապահված որպես իրավունք կարգալույծ եղած անձին, հակասահմանադրական են, հակաօրինական են եւ հակականոնական։ Եւ դատապարտելի է, որ իշխանությունները իրենց նման իրավունք են վերապահում։ Շարունակությունը ձեր հարցի։ Շարունակությունն այն էր, եթե ԱԱԾ-ն որոշի, որ ամենայն կաթողիկոսը X-ն է, ինչ եք անել։ Ինքնակոչ անձ պիտի լինի։ Նա կլինի այդ հանգամանքի մեջ անձ այն մարդու համար, ով այդպիսի որոշում է կայացրել եւ մեր ժողովրդի կողմից բնականաբար այդ ընկալումը չի ունենա այդ անձը։ Երկրորդ հարցը ավելի ընդհանրական է։ Հիմա նախընտրական վիճակ է եւ ընտանիքներում, աշխատանքային կոլեկտիվներում, ընկերական շրջապատում շատ մեծ լարվածություն կա, բևեռացվածություն կա մարդկանց միջև, այսինքն մեկը մեկի կողմից է, մյուսը մյուսի կողմից է, եւ ես ենթադրում եմ, որ անկախ ընտրությունների արդյունքներից, հունիսի 7-ից հետո այդ լարվածությունը պահպանվելու է։ Ինչ պետք է անի հոգևորական դասը, որպեսզի այդ լարվածությունը մեղմվի։ Եկեղեցին շարունակելու է անշեղորեն իրականացնել իր հոգևոր առաքելությունը։ Եւ մեր ժողովրդի զաւակաց նկատմամբ իրականացնելու է քարոզչությունը, որպեսզի լինեն սիրով, միաբան, համերաշխ եւ իրենց ջանքերը ի գործ դնեն մեր հայրենիքի եւ մեր ժողովրդի առջեւ ծառացած դժվարին հարցերի եւ խնդիրների կարգավորման ի նպաստ։ Քանի որ արդեն ընտրություններից խոսք եղավ հարցի միջոցով, կխնդրեմ ասեք, թե վեհափառ տեր, արդյոք դուք հանդիպել եք այն լիդերներին, որոնք իրենց օրակարգում կարմիր գծով պահում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանության հարցը։ Եղել է արդյոք ընդդիմադիր լիդերների հետ հանդիպում եւ որքանով է նրանց տեսլականը ձեզ համար իրատեսական, այսինքն դուք լսել եք նրանց ինչպես են պաշտպանելու եկեղեցին եւ իրատեսական է այդ ամենը, Փաշինյանի դեմ ի վերջո կկարողանան պայքարել նաեւ ընդդիմադիր լիդերները։ Մենք մեր եկեղեցու հավատացյալների հետ հանդիպումներ ունեցել ենք, որոնք որ հանդես են եկել ի պաշտպանություն եկեղեցու։ Եթե լիդերների պարագային անշուշտ չեմ կարող, ես ժամանակին հանդիպումներ ունեցել եմ հանրապետության եւ առաջին նախագահի, եւ երկրորդ նախագահի, եւ երրորդ նախագահի հետ։ Մենք գնահատում ենք բոլոր այն անձանց հավատարմությունը հանդեպ եկեղեցին եւ նաեւ իրենց աջակցությունն ու զորակցությունը եկեղեցու իրավունքների պաշտպանության ի խնդիր։ Արդյոք դուք շատ բարի չեք տիրադավների նկատմամբ, որովհետև այնուամենայնիվ նրանք չարաշահում են դա, եւ դա ոնց որ հասկանում եմ, ոնց հասկանում եմ, նաեւ եկեղեցում կառավարման իմ տեսանկյունից խնդիրներ է առաջացնում։ Օրինակ, եթե դուք շատ բարի եք գտնվում, նույն կլինի թեկուզ Արարատյան թեմի առաջնորդի նկատմամբ, ես հասկանում եմ, դուք հնարավորություն եք տալիս, որպեսզի դարձի գան, կամ որևէ, հա, այդ 10-ից որևէ մեկի նկատմամբ, բայց այնտեղ կա քահանաները, չգիտեն ինչպես վարվել, որովհետև այնուամենայնիվ իրենց առաջնորդն են տվյալ անձը եւ կարգադրություններ է անում ու նրանք չգիտեն ինչ անել, ում լսել, իրենց խիղճը, իրենց հավատքը այլ բան է թելադրում, բայց իրենք մյուս կողմից ստիպված են կատարել տվյալ սրբազանի կարգադրությունները։ Արդյոք սա խնդիր չի առաջացնում։ Ձեր բարությունը առավել եւս չարաշահում են բոլորը, ինչպես օրինակ Արման Սարոյանն է չարաշահել, որի կյանքը, որքան հայտնի է, մի քանի անգամ փրկել եք։ Մեր կոչումն է եւ առաքելությունը։ Բարի լինել եւ սիրով գործել։ Եւ բոլոր հնարավորությունները ընձեռել, որպեսզի սխալ թույլ տված անձինք անդրադարձ ունենան եւ վերադառնան կանոնական դաշտ։ Այդպես եղել է միշտ։ Մենք պետք է սպառենք բոլոր հնարավոր միջոցները նրանց դարձի բերելու։ Իսկ առնչված ձեր այն հարցին, որ իրենց իշխանության ներքո գործող եկեղեցականները որոշ դժվարություններ ունեն, եկեղեցականների հետ մենք հանդիպել ենք, զրուցել ենք, հորդորել ենք, որպեսզի իրենք շարունակեն իրենց ծառայությունը։ Բայց եթե որևէ մի հրահանգ կլինի եկեղեցու կարգած եւ կանոնած հակառակ, նրանք չեն հնազանդվի այդ հարցում իրենց առաջնորդին։ Ինչպիսի Հայաստան կցանկանայիք տեսնել առաջիկա տասնամյակում։ Հզոր, բարոր, լուսավոր ապագա ապահովող սերունդներին, ծաղկող, շենացող, հպարտություն ներշնչող ազգի զավակներին եւ նաեւ Քրիստոսի սուրբ պատգամներով ու պատվիրաններով ապրող, որպեսզի մեր երկիրը զերծ մնա այն արատավոր երևույթներից, որոնք առկա են ազգային մեր կյանքում։ Վեհափառ, ես ուզում եմ դիտարկենք նաև այդ սցենարը։ Ենթադրենք իշխանությունը վերընտրվել է, այո, իրեն լեգիտիմ իրավունք է վերապահել, գալ եկեղեցի, մայրաթոռ, վեհափառին հեռացնելու, Դուք դիտարկում եք որևէ սցենար, որ ինքնակամ այդ ճնշումների տակ ինքնակամ կգնաք, այսինքն կլինի մի սցենար, որ ինքնակամ դուք որոշեք հեռանալ, այսինքն ոչ թե Փաշինյանը հեռացնի, այլ ճնշումների տակ դուք ինքնակամ հեռանաք։ Նման սցենար երբևէ դիտարկում եք։ Ճնշումների ներգործության ներքո երբեք մենք նման քայլ չենք կատարի, թույլ չենք տա։ Մենք ուխտել ենք եւ մեր ուխտին հավատարիմ կանգնելու ենք պաշտպան մեր եկեղեցու իրավունքների։ Մենք թույլ չենք տա սխալ նախադեպ, որը կործանարար կարող է լինել մեր եկեղեցու, մեր ազգի համար, իր հետևանքներով։ Ես կուզեի հարցնել պատարագի մասին։ Փաշինյանը հնչեցրել է միտեղ Եվրոպայում, ասելով, որ քանի որ դուք, այսինքն հոգևորականները, պատարագի ժամանակ հնչեցնում եք Արցախ բառը, հետևաբար դուք պատերազմի կուսակցություն եք։ Մենք աղոթք ենք առ Աստված բարձրացնում Արցախի մեր զավակների համար։ Եւ Արցախի մեր ժողովրդի իրավունքների համար նաև հնարավոր բոլոր հարթակներում մենք բարձրաձայնում ենք այդ հարցը։ Ինչպես եւ հոգեվոր մշակութային ժառանգության պահպանության խնդիրը, այնպես եւ բանտում գտնվող հայոց զավակների ազատ արձակման խնդիրը։ Չեմ կարծում, որ հիմնավոր է արդարության պաշտպան ու ջատագով լինել, նույնականացվի պատերազմի կուսակցություն հասկացության հետ։ Պատերազմ չէ, որ մենք հրավիրում ենք։ Խաղաղությունը խարսխված պետք է լինի արդարության, իրավունքների պաշտպանության վրա, փոխադարձ եւ ոչ միակողմանի, եւ ոչ մեր ժողովրդի շահերի զիջման արդյունք։ Մենք պարտավոր ենք ամեն ջանք ի գործ դնել, որպեսզի արդարությունը իրականացվի Արցախի մեր ժողովրդի նկատմամբ։ Մի հարց էլ պատարագի հետ կապված ենթահարց։ Ենթադրենք, ես գնում եմ պատարագի կամ որևէ մեկս, եւ այնտեղ զեղչվում է ամենայն հայոց կաթողիկոսի անունը։ Մեր գործողությունները. գոռանք, ասենք, չէ, պետք է հնչեցնեք, կամ թույլ թողենք գնանք, կամ ընդհանրապես լռենք։ Այդ երեք տարբերակներից որ մեկը։ Պետք է շարունակել աղոթել, որպեսզի Տիրոջ օգնականությամբ այդ երևույթները դադարեն եւ կանոնական ընթացքով առաջնորդվի մեր եկեղեցու կյանքը։ Լռել հետևաբար։ Լռել այդ առումով չէ։ Երևույթը անընդունելի է։ Պետք է դատապարտել, բայց չպետք է խանգարել այդ աղոթական մթնոլորտը, այլ պետք է ապրել աղոթքի մեջ, աղոթական կյանքով։ Սա է մեր պատգամը։ Եթե հիմա այս ամենից հետո Նիկոլ Փաշինյանը գա ձեր դուռը, դուք կընդունե՞ք այն ամենը, ինչ արել է հայ ժողովրդի հանդեպ, Արցախի հանդեպ, Հայաստանի հանդեպ, կներե՞ք նրա բոլոր մեղքերը։ Պետք է հասկանամ, ինչ նպատակով է գալիս։ Յուրաքանչյուր մեղանչող պետք է ապաշխարության շրջան անցնի։ Պետք է անդրադարձում ունենա եւ զղջա իր թույլ տված սխալների համար ու ներում ստանա երկնավորից։ Շնորհակալություն։ Ես կցանկամ իմ գնահատանքը արտահայտել ձեզ այն կարևոր ծառայության համար, որ դուք իրականացնում եք ազգային մեր կյանքում։ Մեր ժողովրդին հաղորդ դարձնելով մեր երկրում եւ ընդհանուր աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին, որպեսզի նրանք կարողանան հասու դառնալ ճշմարտությանը եւ իրենց ընթացքը լինի արդարության շավիղներում։ Տերը օրհնական ձեզ, Տերը օրհնի եւ պահապան լինի ամենքին։ Ողջ եղեք։